Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր շատ կարևոր թեմայի մասին ենք խոսում։ Խոսում ենք ճարպակալման մասին և սննդային վարքի մասին և թե ինչպես են դրանք իրար հետ կապված։ Սկսենք ճարպակալումից, ճիշտ, ինչ է նշանակում հավելյալ քաշ և ճարպակալում։ Սա այն վիճակն է, երբ մարմնի զանգվածի ցուցանիշը 24.9-ից բարձր է։ Մարմնի զանգվածի ցուցանիշը ձեր, դուք կարող եք քաշվել իմ կայքում տեղադրված բանաձևով, Սոնա Հայրապետյան կետեյեմում, հենց որ մտնեք մեկնաբանություններ կամ նկարագրություններ բաժին, ընդեղ գրած է հաշվել մարմնի զանգվածի ցուցանիշը, կկտցնեք, կգնաք կայք, տեղադրում եք, ուրեմն ոնց եք անում, տեղադրում եք քաշը արտահայտված կիլոգրամներով, իսկ հասակը մետրերով։ Օրինակ, եթե դուք 176 սանտիմետր եք, գրում եք ոչ թե 176, որովհետև դա սմ-ը, այլ գրում եք 1.76, որովհետև հասակը պետք է մետրերով գրվի։ Միացնում եք հաշվիչը և կոմպյուտերը կամ հեռախոսը ձեզ ասում է, թե որքան է ձեր մարմնի զանգվածի ցուցանիշը։ Եթե այն 25-ից մինչև 30-ն այդ դեպքում ունեք հավելյալ քաշ, եթե 30-ից բարձր է, այդ դեպքում ձեզ մոտ ճարպակալում է, լավ։ Այս դեպքում նոր մենք կարող ենք ասել, որ ունենք քաշի խնդիրներ, հարգելիներս։ Հակառակ, մյուս դեպքերում են, որ մի քիչ մի տեղը, մի քիչ ուզում եք նիհարացնեք, մի տեղը չաղացնեք եւ այլն, դրանք քաշի խնդիրներ չեն։ Այս ցուցանիշը նոր ձեզ կասի, արդյոք ձեր քաշը առողջական խնդիրների ռիսկ է, այսպես ասած։ Սա այսպես, ուրեմն երբ ենք մենք ունենում ճարպակալումը, երբ է տեղ ունենում, հա, ինչ պատճառներով։ Ճարպակալման երկու տեսակ կա, ուրեմն առաջինը կոչվում է առաջնային հենց ճարպակալում և երկրորդը շատ պարզ դասակարգում է, երկրորդային։ Ուրեմն ասեմ ինչ է երկրորդայինը, որովհետև հիմնականում առաջնայինի մասին եմ այսօր խոսելու։ Ուրեմն երկրորդային ճարպակալումը այն դեպքում է առաջանում, երբ մենք ունենք ինչ-որ էնդոկրին խնդիր, հիմնականում էնդոկրին խնդիրների դեպքում է լինում, երբ ունենք էնդոկրին խնդիր, որի դրսևորում է, հա, ախտանիշներից մեկն է, սիմպտոմներից մեկն է ճարպակալումը։ Օրինակ, վանաձև գեղցի խնդիրներ կամ միգուցե, հա, կենտրոնական, այսինքն հիպոֆիզի, հիպոթալամուսի այնտեղ խնդիրներ, ինչ որ ձվարանների հետ կապված խնդիրներ եւ այլն, այսինքն խնդիրներ էնդոկրին համակարգում։ Այս դեպքում մենք պետք է աշխատենք ոչ թե հենց միայն քաշի ուղղությամբ, այլ մենք պետք է հիմնական հիվանդությունը բուժենք, պարզ է։ Հիմա անցնենք առավել տարածված ճարպակալման տեսակների, որոնք կոչվում են առաջնային։ Առաջնային ճարպակալումը մենք անվանում ենք նաև ալիմենտար, ինչու, որովհետև այս դեպքում մարդը ճարպակալում է, որովհետև շատ պարզ, ուտում է։ Բայց սա իհարկե էլի իր տեսակները ունի։ Ալիմենտար ճարպակալումը իր հերթին ես ինքս կբաժանեմ մի քանի տեսակների, ուրեմն առաջի տեսակի ժամանակ ինչա տեղ ունենում։ Տեղ է ունենում այն, որ մենք գիրանում ենք սխալ սովորությունների պատճառով, այսինքն ոչ թե մենք ոչ ունենք սննդային վարքի խանգարում, ոչ ինչ-որ հորմոնալ խնդիր ունենք, ոչ մի ուրիշ հարցեր չկան, բայց սխալ սննդային սովորություններ ունենք։ Օրինակ, մեր մաման մեզ սովորացրել է այսպես ուտել, ասենք ուտել ճարպոտ խոզի միս, վրայից խմել Coca-Cola, եւ սենց ես տասնյակ տարիներ ապրում եմ ու ես գեր եմ, գեր եմ նաեւ իմ երեխաները, ինչու, որովհետեւ սննդային սովորությունները ընտանիքում սխալ են, հասկանալի է, մենք ուտում ենք, բայց ուտում ենք այնպես բաներ, որոնք որ առողջությանը մեր վնաս են եւ հավելյա քաշ են առաջացնում, հասկանալի է, սա մեկ տեսակ ալիմենտար ճարպակալման։ Մյուս տեսակները հիմնականում հոգեբանական են, շատ հնարավոր է առանձին իրենք խնդիր լինեն որպես սննդային վարքի խանգարումներ, բայց շատ դեպքերում իրենք նաև այլ հոգեբանական խնդիրների, այլ հոգեբանական հիվանդությունների սիմպտոմ են, օրինակ դեպրեսիայի, հա, նևրաստենիայի, կպչուն մտքերի նևրոզի եւ այլն, հա, այս բոլոր խնդիրները իրենց հետ կարող են բերել սննդային վարքի խանգարումներ իհարկե, բայց հիմա ես ամփոփ ներկայացնեմ տեսակները, ոչ թե ասեմ ամեն հիվանդություն ինչ սննդային վարքի խանգարումը առաջացնում, այլ ընդհանուր սննդային վարքի ցենց ամփոփ ներկայացնեմ ինչ տեսակներ կա։ Ուրեմն առաջինը դա կոչվում է էքստերնալ, էքստերնալ բարը, մեզ հուշում է, որ մենք
sensor ընկալման ոլորտով ենք հասկանում, մենք ունենք ախորժակ, թե չունենք, այսինքն հենց տեսանք սնունդը կամ հենց հոտը քաշեցինք, մենք ուզում ենք ուտենք։ Ես ձեզ ասեմ, վերջերս օրինակ կա, չէ, Instagram-յան հատկապես այդ հոլովակներում, երբ խոհարարները այդպես reels-եր են թողարկում, այդ ձայնը խրթխրթոց, ճռճռթոց կամ կծելու ուտելու ձայնը լսվում է, ու դա էլ է ախորժակ բարձրացնում, չէ՞, եթե մի քիչ երկար նայենք, հնարավոր է մենք էլ ուզենանք ուտենք։ Տեսեք, այստեղ շատ կարևոր հարց կա, ժողովուրդ, այսա հիմնականում սննդային վարքի խանգարումներ ունեցող մարդկանց եմ ասում, մենք սովը պետք է տարբերենք ախորժակից, որտեվ սովը դա ֆիզիոլոգիական սովածությունն է, այսինքն այն դեպքում, եթե մեր արյան մեջ ցածր գլյուկոզան, ամինաթթուները, ճարպաթթուների քանակությունը օրգանիզմը կարիք ունի սննդանյութերի, սա սովը, եթե մեր ստամոքսը դատարկ է, իրոք չենք կերել, ժամն է, ուզում ենք ուտենք, բայց ուրիշ բան է ախորժակը, ախորժակը սովից լրիկ կարա տարբեր լինի ու հատկապես սննդային վարքի խանգարումներ ունեցող մարդկանց մոտ։ Ախորժակը այդ այն է, երբ որ ես ուզում եմ ուտեմ, նույնիսկ այն ժամանակ, երբ որ ես կուշտ եմ։ Հասկանում եք։ Այս առաջի բանը, որ պետք է անպայման տարբերվի։ Եվ այս մարդկանց մոտ ինչա, տեսան, ուզում են ուտեն։ Այս առաջի տեսակ, այսինքն անկախ նրանից մի քիչ առաջ հատկել եմ, թե չէ, բայց հիմա որ ես տեսնում ինչ-որ մեկը պահպաղակա ուտում կամ բան, ես էլ եմ ուզում իրան միանամ, ահա սրտս պահպաղակա ուզում, տեսա, որ ընկերս, հա նորա, նորա ընդմիջում, ես արդեն ինձ միջի վերջացել, չի անպայման մի հատ էլ պետք է իրա հետ ուտեմ, հասկանու՞մ եք։ Այս տեսակ, երկրորդ տեսակը կոչվում է էմոցիոնալ վարքային խանգարում սննդային, ինչու է էմոցիոնալ, որտեվ էմոցիաներից է հույզերից հետ է կապված, այսինքն ես ունեմ ինչ-որ մի կոնֆլիկտ, չլուծված հուզական հարցեր, որոնք որ ընդեղ չեմ կարողանում այդ հարցերի հետ այդ հարցերը լուծեմ, հա այդ ամենը բերում եմ ես սննդի դաշտ, որտեվ սա մի քիչ ոնց ասեմ, ապահով տեղ է, հա, սնունդը չի կարավել բարձր իմ վրա գոռա կամ ինձ ճաշի կամ ինձ նեղացնի, հա, ասենց անվտանգ է իր հետ իմ հարաբերությունը էմոցիոնալ առումով, դրա համար ես գնում եմ եւ այդ էմոցիոնալը, էմոցիաները պարվում եմ սննդի վրա, ու էմոցիոնալ սննդային վարքի խանգարում այն դեպքում է լինում, երբ ես տխրեցի ու եկա ինչ-որ մի քաղցր բանկերա, ներվայնացա, եկա ինչ-որ քաղցր բանկերա, կամ օրինակ կյանքի ավելի լայն մասշտաբով, հա ժամանակի առումով ասեմ, եթե ինչ-որ ստրեսային իրավիճակ է, չգիտեմ, ամուսնալուծության դուրն եմ հասել, երեխային օրինակ տանում եմ մանկապարտեզ, ստրես եմ ապրում դրա հետ կապված, կամ տեղափոխություն եմ, հա, ունեցել տան միգուցե երկրի, այսինքն ադապտացիայի հարց կա իմ կյանքում, ու ես չգիտեմ ոնց վարվեմ դրա հետ, եւ այդ ամեն ինչը սենց ասած պարպում եմ սննդի հետ հարաբերություններից վրա, հա, վատացնում եմ իմ ու սննդի հարաբերությունը, փոխանակ այնտեղ փորձեմ ինչ-որ հարցեր լուծել, պարզ է։ Այս սենց երրորդ տեսակը սննդային վարքի խանգարման, որը որ հոգեցին տեսակ է, հա, ինչ եմ ասում, երրորդ, ինքը չորրորդն էր, բայց որպես հոգեբանական երրորդն է, կոչվում է սահմանափակող սննդային վարք։ Այս դեպքում ուրեմն ինչա տեղ ունեմ, մարդը կարող է երկար ժամանակ ինչ-որ դիետաների է հետևում, սահմանափակում է, այս ենեն չի ուտում, այն չի ուտում, բաժանում ասնունդը լավերի, վատերի, առողջների, անառողջների, նիհարացնողների, չաղացնողների, շատ բաներից իրան զրկում է, կարող է ժամանակի առումով էլ է իրան ինչ-որ սննդի զրկում, նկատի ունենակ 6-ից հետո չի ուտում, կամ չգիտեմ, այս ինչից հետո չի ուտում, կամ այս օրերը չի ուտում եւ այլն, երկար ժամանակ այդ պահումը ու իրոք քաշի իջնում, գալիս է մի պահ, երբ օրգանիզմի ռեսուրսները էլ չեն բավականացնում, պահանջ կա դրսից ստանալու ամինաթթուներ, ճարպաթթուներ, միկրո, մակրո էլեմենտներ, եւ ուզած չուզած սրիվ է գնում, հա, ընդհատում է գնում, ու այս մարդը դառնում է շատակեր, ինչ տենում է ուտում, դրանից հետո ունենում է մեղքի զգացում, կարող է գնա փսխի, կարող է լուծողական խմի, ինքնագնահատական նայիշնում, ինքը իրան մեղադրում է, ինչի ես այսպես արեցի, այդքան դիետայի պահել, հազիվ մի քանի կիլոգրամ իջացրել էի, հասկանու՞մ եք։ Այսինքն ինչ-որ հուզական պրոբլեմներ, ու հետաքրքիրը ի՞նչն է, որ բոլոր երեք տեսակի մոտ կարա լինի գերարժեքային միտք այդ սննդի մասին մտքերը, որովհետև բոլոր ոլորտներում կյանքի ինքը ամեն ինչ սնունդը բերված է բոլոր ոլորտներ, հա, բոլոր ոլորտների դաշտ, ամեն ինչի մեջ ինքը նիհարացնող ու չաղացնող թեմաներից է խոսում, անընդհատ իր միտքը էտ է, բոլորի հետ ծանոթանալուց նկատում ամենագիրանալու ու նիհարելը, այսինքն կյանքի բոլոր բնագավառները պտտվում են իր մոտ սննդի շուրջ, նիհարելու ու չաղանալու շուրջ, հասկանում եք։
Բնականաբար կյանքի որակը մարդու իջնումը, որ ինքն էլ է ազգում, որ ոս կարելի է այսքան էլի, այսքան անել, այսքան մտածել սննդի մասին, հոգնում արդը, որտեվ ուզում է ինքն է ռեալիզացվի, ուզում է աշխատի նորմալ, ոնց որ մյուս մարդիկ, ուզում է քաշը վերջը վերջով հասնի մի որևէ կետի ու պահպանի այդ նորմալ իր ուզած քաշը։ Հիմա ինչ եմ ես ձեզ ասում, հարգելներս, ուրեմն տեսեք, մի քանի ճանապարհներ կա այս հարցերը լուծելու, ուրեմն առաջին, քանի որ ես մասնագետ եմ, ով որ զբաղվում է սննդաբանությամբ և պսիխոթերապևտ է մասնագիտությամբ, ես հարցին երկու կողմից եմ նայում, որովհետև եթե դուք գնաք մյուս մասնագետի մոտ, ինքը մենակ իր կողմը ձեզ կասի, ես մյուս մասնագետը մենակ իր կողմը ձեզ կասի, հիմա ես ձեզ ասում եմ այն տարբերակները, որը որ այս ամեն ինչի արանքում է, հա, իրականում ճիշտ է, այս ամեն ինչի ինչ-որ միտեղ կենտրոնում է, ասենք ասեմ։ Ուրեմն ամենաառաջինը, բնականաբար այս մարդկանց մոտ պետք է կարգավորվի սննդակարգը, և այն մարդիկ, ովքեր ունեն սննդային վատ սովորություններ, և նաև եթե էմոցիոնալ է, պատճառ, եթե ֆսիխոգեն պատճառներից է սննդային վարքի խանգարումը։ Ժողովուրդ, իհարկե, մարդը պետք է իմանա, ինչ է նշանակում առողջ ծնվել, և այդ առողջ ծնվելը դարձնի կյանքի ոճ, որովհետև եթե դուք օրինակ սննդակարգի հետևում եք մի ամիս, երկու ամիս, մի շաբաթ, երկու շաբաթ, մի հարյուր մեկ, հետո դա թողնում եք, վերադառնում եք ձեր հին սովորություններին, բնականաբար դուք նորից վերադառնալու եք ձեր հին քաշին, դա ինքնըստինքյան, հա, առանց որևէ ինչ-որ կասկածանքի։ Դրա համար հարգելներս, խորհուրդ համար առաջին, ճիշտ ծնվելը, ճիշտ ապրելակերպը պետք է դարձնել կենսակերպ, այդպես եմ ես ապրում, ոչ թե ես սննդակարգին հետևում եմ մեկ շաբաթ, երկու շաբաթ, երեք շաբաթ կամ մի տարի, երկու տարի, ես այդպես եմ ապրում, իմ կյանքի ոճը, իմ կենսակերպը այդպիսին է։ Այս բոլոր խանգարումներ ունեցող մարդկանց և այդ թվում նաև սննդային սխասովորությունների դեպքում, ինչ վերաբերվում է էմոցիոնալ խնդիրներին, ես ձեզ ասեմ, ստեղ հարցերը լուծումը հետևյալն է, ուրեմն առաջինը, կամ ուղեկցում ենք որոշակի դեղորայքներով, որոնք որ ձեր հուզական ոլորտը կարգավորում են, որպեսզի կարողանաք սննդակարգի հետևել և ձեր հարաբերությունը սննդի հետ կարգավորել, դրան գումարած շատ պացիենտների խորհուրդ է տրվում նաև հոգեթերապևտիկ կոնսուլտացիաներ, ինչի հարգելիներս, որովհետև այն պրոբլեմները, որ դուք ունեք միջանձնային, երեխայի հետ, ծնողի հետ, ամուսնու հետ, զուգընկերոջ հետ, ընդհանրապես, հա, ընկերոջ հետ, այդ պրոբլեմը դեղորայքը և սննդակարգը չի լուծում մենակ, հասկանում եք, ստեղ մեր կռիվը սննդի հետ չի այդքան, մեր խնդիրը ստեղ կարգավորել ձեր միջանձնային խնդիրները, և ստեղ մտածողություն պետք է փոխվի, կոգնիտիվ սխալներ պետք է շտկվեն, վարք պետք է շտկվի, իսկ դա դեղորայքով ու սննդակարգով մենակ չի արվում, հարգելիներս։ Շատ անգամ լինում անեք, ես ունեմ պացիենտ, ով մոտ, որ նույնիսկ հակառակն է լինում, այսինքն ինքը չգիտի ինչ ուտի ու սննդակարգի հետևում է, հիշում եք, չէ՞, որ ես քաշիչեսման սննդակարգ ունեմ կազմած, այն էլ իմ սննդակարգին, որ հետևում է, ինքը նույնիսկ իր էմոցիոնալ խնդիրներն են վերանում, ինչու, որովհետև մարդը, ով որ վախենում է գիրանալուց, ինքը իրան, երբ որ սննդակարգ է ստեղծում, սահմանափակումներ է դնում, դրա համար տագնապը բարձրանում է, բայց երբ որ դուք տեսնում եք ֆիքսված սննդակարգ ու այն ինչ որ գրած է, դա ձեզ կարելի է ուտել, տագնապը իջնում է, ու ձեր հուզական ոլորտը կարգավորվում է, հասկանում եք, այ իմ քաշիչեսման սննդակարգը ինչի է 5 անգամյա սննդով պատրաստած, որովհետև սննդային վարքի խանգարում ներով մարդկանց համար 5 անգամյա սնունդը իդեալական է։ Այս շատերը գիտեն, որ հիմնականում ինսուլինառեզիստենտական դեպքում, ես ինքս էլ եմ ասում, շատ հոլովակներ ունեմ դրա հետ կապված, որ 3 անգամյա սնունդը ճիշտ է, այո, ճիշտ է, բայց իմ քաշիչեսման սննդակարգը հարմարեցված է նաև էմոցիոնալ խնդիրներ ունեցող, հա, սննդային վարքի խանգարումներ ունեցող մարդկանց համար ևս, ոչ միայն այն դեպքում, երբ որ ունեք սխալ սովորություններ, ուղեկցող հիվանդություններ և այլն, այլ եթե ձեր ու սննդի հետ հարաբերությունը նաև սխալ է, այ 5 անգամյա սննդ ընդունումը թույլ է տալիս կարգավորել նաև սննդային վարքը, որովհետև դուք հաճախ եք ուտում ու սովի զգացում այդպես ուժեղ չի լինում, իսկ սննդային վարքի խանգարում ունեցող մարդը չի կարողանում պարզապես տանի սովը
իրա համար անտանելի է սովի զգացումը։ Հասկանում եք։ Այն մարդիկ, ովքեր որ կցանկանան ձեռբերել քաշիչ Սմանին սենդակարգը, հարգելիներ, կարող եք գնալ կայք, կտեղադրեմ նկարագրությունները մեկնաբանություններ բաժնում, կայքից ձեռք բերել, եթե կլինեն հարցեր, կարող եք կապ հաստատել իմ գործընկերոջ հետ, նա ձեզ կասի ինչպես ձեռք բերել։ Իսկ անձնական խորհրդատվության համար կարող եք կապ հաստատել հետևյալ հեռախոսահամարով, անպայման բաժանորդագրվեք իմ Instagram-յան Ալիքին, անպայման լայքեք այս հոլովակը, գրեք ձեր հարցերը և ձեր բոլոր անհատական խնդիրները կարող ենք լուծել անհատական խորհրդատվության պայմաններում։ Բոլորին մաղթում առողջություն, լավ եղեք, ցտեսություն։